Հայազգային կոնգրեսը արդեն 4 տարի է, դուք բոլորդ գիտեք, որ այս ռեժիմի դեմ պայքարում են։ Պայքարում են, որի հետևանքով զոհվեցին 10 երիտասարդներ, վիրավորվեցին 80-ից ավելի մարդիկ, ձերբակալվեցին 120-ից ավելին։ Բայց Հայազգային կոնգրեսը չընկճվեց և շարունակեց իր պայքարը մինչև օրս, ու հերիք պետք է շարունակենք, եթե մենք մայիսի 7-ին չհաղթենք։ Հայազգային կոնգրեսը ամփոփում է 18 քաղաքական կուսակցություն և հասարակական բազմաթիվ կազմակերպություններ։ Դա հզոր քաղաքական ուժ է։ Եվ միակ քաղաքական ուժը, որ արդեն 4-րդ տարին է պայքարում է։ Նախ, սիրելի մարտունեցիներ, մի բան ասեմ։ Այսօր այս հրապարակի սակավությունը ցույց է տալիս իշխանության վախկոտությունը։ Այո, վախենում են Հայազգային կոնգրեսից, վախենում են բոլորից, որովհետև տուն առ տուն մտեղ խնդրել են չգնաք միտինգին, ամոթ է։ Դա կարծում եմ ոչ մի մարտունեցում վայել չի։ Ես որպես մարտունեցի մեծամասնականով Հայազգային կոնգրեսի պաշտպանության տակ եմ և ուրախ եմ դրա համար։ Ես չէի համաձայնվում պատգամավոր լինել, ոչ էլ ինձ պետք է, ոչ էլ այդ մանդատն է ինձ պետք, բայց ես ունեմ երեխաներ, թոռներ, հարազատներ, ինչպես են ապրելու այդ գործության մեջ, բացարձակ գործ, ամեն ինչը, ու այդ փոսի մեջից մենք չենք կարող ելնել, մինչև խելքի չկանք, բոլորս միասին։ Լավ գիտեք, որ ազգային ժողովում այսօրվա ազգային ժողովը, որ կա և գործում է, հիմնականում հանրապետական կուսակցության անդամներն են, որոնք 13 տարի է չկարողացան ժողովրդի նպաստ մի օրենք ընդունել և չարեցին դա։ Հիմա էլ տուն առ տուն խնդրում են, հավատացնում են, որ եթե ընտրեք, լավ կլինի, ես կարծում եմ, որ շատ վատ կլինի։ Լավ վերցրեք համեմատեք հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը Հայազգային կոնգրեսի ցուցակի հետ։ Հայազգային կոնգրեսում գտնվում են մարդիկ, որոնք անցել են կյանքի ճանապարհ, աշխատել են, ստեղծել են, չեն ամաչում իրենց ապրած օրվա համար, ոչ մի օրվա համար, համեմատեք հանրապետականների հետ, կեսից ավելին մակալունով են, մեր կատ եթե նորմալ տղարկան նրանց էլ հանեցին, մի ամբոչ ժորդական գործիքներ մծրեցին, պալատական երկիչ, դոլու զուրլապ, դուդուկներ պոյզով եկավ։ Այսա, սրանցից լաբան չենք սպասել, ու չեք էլ սպասելու սիրելի մարդունեցիներ։ Խնդիրն ավելի է, ինչպես գիտեք Հանրապետության նախագահան Եվրոպայում մի լուր հայտարարեց, թե չի լինելու ճնշումներ, չի լինելու ոչ մի վատ բան, ավելի վատ, Արարատում ասեց հարևանը, հարևանին չպետք է ազնի նրա վրա, որպեսին ընտրություններ մասնակցի, ոչ մի ազդեցություն, ոչ մի տեսակի այդպիսի բռնություններ։ Իսկ դուք բոլորդ էստեղ կանգնածներդ լավ գիտեք, թե ինչպիսի բռնություններ է կատարվում Մարտունիում և Հարակից գյուղերում, ընդհանրապես մեր տարածաշրջանում։ Ասել ենք նրան, որ մարդիկ իրար չեն բարևում։ Եթե դուք ուզում եք 37-ի վերականգնել հարգելի փոքր և մեծ չինովնիկներ, դա չի ստեղծվի, չի ստացվի, որովհետև նրանց երեխաները բոլորը փախան Մարտունուց, չեք կարող ստեղծել այդպիսի մթնոլորտ։ Մարտունեցին միշտ եղել առողջ, իմաստուն, և մայիսի 7-ին ցույց կտա, մայիսի 6-ին ցույց կտա, թե ինքը ով է։ Ես դրանում 100%-ով համոզված եմ։ Սիրելի մարտունեցիներ, լավ գիտեք, որ մենք փոսի մեջ ենք, նախ պետք է դուրս գալ այդ փոսից, դուրս գալու համար մեր ժողովրդի բոլորիս միասին պետք է իրար օգնենք, իրար օգնենք փոսից դուրս գալու, հետո կորոշենք մնացած անելիքների մասին։ Մի հետաքրքիր բան ասեմ ձեզ, ազգային ժողովի մասին նոր հումոր կա, մեկը մեկին ասմա, խաբարես ազգային ժողովի ինչ նոր օրենք են ընդունել, ասմա չէ, ասմա եղա, բա երեկ ասմա հմեկը 3-4 անգամ հաղորդեց, լավ ասմա ինչ օրենք են ընդունել, ասմա օրենք են ընդունել, որ շաբաթը մի անգամ պետք է հաց ուտենք, այդպես է լինելու ա մայիսի 7-ից հետո։
Ես կարծում եմ, որ այս ճնշումները հասել են իր գագաթնակետին։ Ճնշումները հասել են նրան, որ մարդկանց մոտ առաջացել է հակառակ ռեակցիա, եթե որևէ մեկին չեր հարգում, սկսել է հարգել, որովհետև հասկանում է, թե ում հետ գործ ունի։ Հասել են նրան, որ այն մարդը, որ ամեն օր, ամեն ժամ ձեզանից գողություն է անում, գնում է տները խնդրում, թե խնդրում եմ էլի հանրապետական կուսակցության ունրա թեկնածուին ձայն տվեք, որովհետև ինձ ազատ են աշխատանքից։ Այդ աշխատանքի ազատումը դարձրել են պատրվակ, այսինքն մարդկանց այնքան են սննկացրել, աղքատացրել, որ աշխատանքից ազատումը դարձել են նրա անապազորյա հացի խնդիրը դարձել։ Գազի վերաբերյալ մի բան ասեմ, դա վերաբերում է գազին։ Նախ լավ գիտեք, որ 170 դոլարով գազը առնում ենք 400-420 ծախում են ժողովրդի վրա, թե ինչի, ոչ ոք չգիտի, ու ոչ ոք չի պատասխանում, ինչի։ Հլե դրան գումարած, մի հատ էլ տարեկան 6000 փող են մուծում այս խերջու կրակ ժողովուրդը տեխնիկական սպասարկման համար, թե դու ով աստեղծ է, որտեղից բերեցի, բայց կան թանկ ծախում էլ, դուք էլ սպասարկեք, լավ, ինչ որ է ձե։ Ու դրան գումարած, ամեն օր, արդեն քանի տարի հետ նույն գազին 20%-ով օդ են տալի թույլատրելի սահմանն է։ Օտարուց հետո ճնշումը բարձրանում է խողակներում և խնդրեմ, հաշվիչները ցմեն արագ պտտվել։ Ու դրանից հետո է նույն գազավիկը մտնում ատուն, ասում է, խնդրեմ ձայն տասել է հանրապետականներին։ Էլ չի մտածում, որ իրա հետևից, ասում է, երանիք է շուտ ազատեն, ես պրծնեի։ Դա արդեն ամոթալի է։ Ես որպես պատգամավորության թեկնածու չեմ ասում, ես իմ ինչեր կարող եմ անել, ես թիմի հետ եմ և համոզված եմ, որ թիմը կհաղթի։ Թիմը հաղթել է, որովհետև թիմը ղեկավարում է հանրապետության առաջին նախագահը, Լևոն Տեր-Պետրոսյանը, մարդ, որը ես կասեի շատ քիչ կա Էսենգեի տարածքում, այդպիսի իմաստուն, խելոք, կշռադատված։ Ես մի բան եմ ուզում ասեմ, ինչպես կարող է 10-20 մարդ ավելի ծանը լինեն նժարի վրա, քան մի ամբողջ ժողովուրդ։ Այդ ոնց է, այդ ինչ կնժար, այդ ոնց է եղել։ Ամենուր է կաշառակերություն, կոռուպցիա, խեղդել է երկիրը, աղքատությունը հասել է բեսպրիցելի։ Այսպես շարունակել ես կարծում եմ չի լինի։ Ես որպես պատգամավորության թեկնածու իմ ընտրվելու ժամանակ իմ թիմի հետ միասին նպատակ եմ դրել երկու կարևոր հարցի շուրջ։ Առաջինը, օգնել փոքր և միջին բիզնեսը 5 տարի հարկ չվճարի, ոչ մեկին, անգամ ծիտը դրա կողքով չանցնի, պայմանով, որ այդ 5 տարիների ընթացքում ինքը պետք է եկամուտները 5 անգամ, 10 անգամ ավելացնի և 5 աշխատատեղ ստեղծի։ Երկրորդ կարևոր, իմ համար շատ կարևոր խնդիր է, որ կարողանանք դպրոցը, որը մեր համարվում է մեր ապագան, մեր երեխաներն ու թոռներն են սովորում, կարողանանք դպրոցը դպրոց դարձնել։ Նախ առաջինը, մանկավարժը պետք է կրկնակի աշխատավարձ ստանա, որպեսզի նա անկախ լինի, որպեսզի այդ մանկավարժը ցուցակը կազմի ընկնի քաղաքապետարանն ու գյուղապետարանները, թե տես այս ցուցակը բերել եմ, որովհետև նա վախեցած է, վախեցած մանկավարժը չի կարող երեխա դաս երակել։ Պետք է դպրոցի տնորեն հետ, ոնց եղա, որ 15 տարի դպրոցի տնորեն հետ հարթ ուղեղով միայն ու իշխող կուսակցության հետ, մեկը չեղա, որ ասել, այմար երեխաները մեղքեր են, չեք պճացնում, դպրոցի տնորենը երեխային, ուսիչին ցուցակվել, մանկավարժը չի կարողանում ապահովել պահանջը, բերում է երեխաներին, թե ցուցակ բերեք, ու այդ երեխաները ջարդված հոգիներով պետք է ապագա մտնեն կյանք, չի կարող։ Դպրոցի տնորենները պետք է չնշանակվեն մարզպետների ու գյուղապետների ու քաղաքապետների կողմից, նրանք պետք է ընտրվեն փակ գաղտնի քվեարկության մանկավարժական կոլեկտիվի կողմից, և նա պետք է զբաղվի միայն տնտեսական հարցերով, իմ կարծիքն է դա։ Պետք է դպրոցը ունենա խորհուրդ, նույնպես փակ գաղտնի քվեարկությամբ, և այդ խորհուրդը պետք է զբաղվի երեխաների դասիրակության և կրթության հարցերով, այդ դեպքում մենք ունենանք նորմալ ապագա։ Սիրելի մարտունեցիներ, այժմ մենք փոսից պետք է դուրս գանք, մենք մայիսի 6-ին պետք է կատարենք ընտրությունը, մենք պետք է կատարենք այն ընտրությունը, որը չվերադառնանք այսպիսի հարցերին, մենք հաջորդ ընտրության ժամանակ պետք է խոսենք ավելի խոր, ավելի լուրջ ծրագրերի մասին, ոչ թե մտածենք, թե ընտրությունները ինչպես պետք է կեղծեն։ Ես ի լուր բոլորին հայտարարում եմ, չեք կարող կեղծել, ոչ մի գրիչի վրա կամերա չկա,
ոչ մեկը հերրախոսով չի կարա նկարի։ Եվ դուք մարդ ունեցիներ, ես համոզված եմ, որ կընտրեք իսկական, կընտրեք ձեր խղճով, որովհետև բավական է, ամեն ինչ ունի չափ եւ սահման։ Բաժակի մեջ չերի վերջին կաթիլը լցվում է մայիսի 6-ին, ու չեք կարող կեղծել, հարգելիներս։ Մի բան ասեմ, այդ փոսը, եթե մենք մայիսի 6-ին դուրս չեկանք, ձեզ հետ միասին, մայիսի 7-ին այդ փոսը ծածկվելու է երկաթ բետոնով, վրան էլ մի հատ անցք են թողում, անցքի վրա էլ հաշվիչ են դնելու, օդի հաշվիչ, ու երեք օր հետո կսկսեն իրար կրակել, թե հաշվիչ ում սեփականությունն է։ Սա է մեր ապագան, եթե մենք մայիսի 6-ին չկարողանանք հաղթել, չկարողանանք ազգային ժողովում ունենալ մեծամասնություն, եւ մենք կանենք այն, ինչ որ ժողովուրդն է պահանջում։